Գյումրու հրաձգության մանկապատանեկան մարզադպրոցի սաները փայլուն էջ գրեցին մեր քաղաքի սպորտի տարեգրությունում։ Նորվեգիայի համար քաղաքում կայացած հրաձգության Եվրոպայի մեծահասակների առաջնությունում ուղղակի ֆանտաստիկ մրցելույթներ ունեցավ 17-ամյա Գորգ Խաչատրյանը։ Նա իրեն հավասարը չունեցավ միանգամից 3 վարժությունում՝ վազող թիրախ, խառ, վազք և միքս։ 2 տարի առաջ ընդամենը 15 տարեկանով Գորգը նվաճել էր Եվրոպայի երիտասարդների չեմպիոնական տիտղոսը և ահա նոր պատմական ձեռքբերում։ Շատ հավարտ եմ, որ կարողացա Հայաստանի տերոշը բարձրացնել ու ամեն ինչ կանեմ, որ աշխարհի առաջնությունում նույնպես կարողանամ Հայաստանի տերոշը բարձրացնել։ Արուսյա Գրիգորյանը 2 տարի առաջ Եվրոպայի հրաձգության գալած առաջնությունում գրավել էր 2-րդ պատվավոր տեղը, ու այս ակամ նորից նա իր ակտիվում գրանցեց արծաթե մրցանակ, ընդ որում 2 տարբեր մրցաձևերում՝ վազող թիրախ և խառը վազք։ Ճիշտ է, դարձել եմ Եվրոպայի մեծահասակների փող չեմպիոն, սակայն արդյունքիցս այդքան էլ կողջ չեմ, կարող էի նաև անել ավելին։ Մեր միավորների տարբերությունը այդքան էլ մեծ չէր, ընդամենը 3 միավորի տարբերություն, հաջորդ մրցումներին կփորձեմ ավելի լավ հանդես գալ։ Իրեն լավագույն կողմերով դրսևորեց նաև Գորի անձնական մարզիչ Հովհաննես Մարգարյանը։ Միքս վարժությունում նա ճանաչվեց 2-րդը և ստացավ արծաթե մեդալ։ Սա եզակի դեպք է, երբ պատվարտակի առաջին 2 աստիճաններին կանգնում են ոչ թե միևնույն երկրի ու քաղաքի, այլ միևնույն մարզադպրոցի պատվիրակները։ Պատրաստ էինք ավելին անել մրցումներին, իրականում շատ գոհ ենք մրցումներից, բարձր արդյունքներ ենք ցուցաբերել, մի փոքր անձամբ իմ արդյունքներ ոչ գոհացուցիչ, ունեի զենքս հետ կապված մի փոքր խնդիր, որը որ տեղում լուծեցի, ու որն էր դարձավ պատճառ մի փոքր թերության։ Առաջի հորիզոնականում մի վարժության մեջ գրավեց թիմային պայքարում իմ մարզիկը Գորգ Խաչատրյանը, երկրորդ հորիզոնականում զիջեցի միայն իրեն, որը որ շատ հաճելի էր իմ համար ու նաև երազանք հայրենիքում կանգնել 2-րդ տեղը, իսկ պատվարտակի առաջին տեղում տեսնել իմ մարզիկին, իմ աշակերտին։ Այս հաջողությունում մեծ ավանդ ունի Արուսյակի ու Հովհաննեսի անձնական մարզիչ Էդվարդ Ղարիբյանը։ Աննախադեպ առաջնություններ մենք պատմության մեջ չենք ունեցել դեռ հրաձգություն մարզաձևում, որ Հայաստանի հրաձգության հավաքականը գրավեր առաջին տեղը։ Մենք ունեցել ենք 10 մեդալ, 7 ոսկի, 3 արծաթից, որից մեծ բաժին հասել է նաև Գյումրի թիմին։ Երեխաները ցույց են տվել շատ լավ արդյունք, ունեին ավելի մեծ հնարավորություններ, բայց էլի շատ գոհ եմ Եվրոպայի արդյունքներից։ Հավելենք, որ առաջին անգամ Եվրոպայի առաջնությունների պատմության մեջ Հայաստանի հրաձիգների հավաքականը թիմային հաշվարկով գրավեց առաջին տեղը։ Սամվել Աղանյան, Խան Հովանիսյան, այսօր։